Պարոն Հակոբյան, կխնդրեմ լուսաբանեք որևէ տրեյնինգներ մասնագիտական տարածք ոստիկանների հետ դուք տանում եք, որ երբ որ կենդանասերները մոտենում են և դիմում են կենդանու հանդեպ դաժան վերաբերմունքի հարցերով, շատ ոստիկաններ այստեղ գտնվող կենդանասերները կարող են փաստել, լուրջ չեն վերաբերվում այդ հարցին և շատ ժամանակ նույնիսկ ընթացքել չեն տալիս տրված դիմումներին։ Հենց դա է պատճառը, որ ըստ ձեր ներկայացած վիճակագրության դիմումների թիվը ավելի քիչ էր երևում, որովհետև եթե կենդանասերների խմբում նայեք վիճակագրությունը, դա մի քանի անգամ ավելին է, քան ձեր ներկայացրած թվերը։ Շնորհակալություն։ Նորմալ ես առաջի հերթին ներկայացնեմ, որ եթե դիմել եմ ոստիկանին ու ոստիկանը ընթաց չի տվել, ես չեմ հիշում նման դեպ, եթե նման դեպքով դուք դիմած լինեք, այդ ոստիկանը կենթարկվի համապատասխան կարգապական վարույթ կառուցվի այդ ոստիկանի նկատմամբ։ Այսինքն մենք ոստիկանները անընդհատ ոնց որ ասած սեմինար պարապմունքներ իրականացնում են ոստիկանների հետ, ընդհանուր զարգացվածության վերաբերյալ, ընդհանուր բոլոր բնակավարների, կոնկրետ ձերը նշած բնակավարը վերաբերյալ, առանձնահատուկ ոչ բոլոր բնակավարները, որ ոստիկանին դիմելու դեպքում պարտավոր է ոստիկանը ընթացքը լուծի, դա սահմանված է նաև ոստիկանության մասին օրենքով, սահմանադրությամբ, բոլոր նորմատիվ և իրավական ակտերով, այնպես որ եթե ոստիկանը ձեր ասածի պես չի արձագանքել ձեր որևէ մեկի դիմումին, նշանակում է կարող եք դիմել, մենք համապատասխան այդ ոստիկանի նկատմամբ կարգապական վարույթ կառուցենք և կհասկանանք, թե ինչն է պատճառը, որ ընթացքը չի տրվել։ Ես նման դեպք չեմ հիշում, ճիշտ ասած, նման դիմումը չեմ ստացել այս անձան։